Հայաստանի զինված ուժերի կազմավորման օրվանից բանակի տարեդարձին նվիրված միջոցառումները մեկնարկում են Եռաբլուր զինվորական պանթեոնից։ Հայ ժողովրդի համար ամենահիշարժան ու խորհրդանշական տոներից մեկի բանակի տոնին ընդառաջ հունվարի 27-ի երեկոյան Եռաբլուր զինվորական պանթեոնում կատարվեց հոգեհանգստյան կարգ, կազմակերպվեց մոմավառություն ու հիշատակ Արցախյան առաջին ու երկրորդ պատերազմներում ապրիլյան քարորիայում զոհված հայորդիների։ Բանակի օրը վարչապետ Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանի եւ անվտանգության խորհրդի անդամների ուղեկցությամբ այցելեց Եռաբլուր, հարգանքի տուրք մատուցելու իրենց կյանքը հայրենիքի անկախության համար զոհաբերած հայորդիների հիշատակին։ Վարչապետը ծաղիկներ խոնարհեց Արցախյան պատերազմի հերոսների՝ սպարապետ Վազգեն Սարգսյանի, Անդրանիկ Օզանյանի շիրիմներին։ Նույն օրը վարչապետ Փաշինյանը պաշտպանական գերատեսչությունում էր։ Արցախյան վերջին պատերազմում զոհված զինծառայողների հիշատակը մեկ րոպե լռությամբ հարգելուց հետո, դիմելով բանակի ու զինված ուժերի ղեկավարությանը, վարչապետը նշեց, որ անկախ ամեն ինչից պետք է հիշել այն սխրանքները, որ գործեցին մեր գեներալները, սպաները, շարքայիններն ու կամավորականները։ Պետք է լավատեսորեն նայել ապագային, անելիքներ դեռ շատ կան։ Այսօր իհարկե նաև մենք պետք է կարողանանք ինքներս մեզ հարց տալ, թե ինչը այնպես չեն կարել այս ընթացքում, որպեսզի մեր երկրի և մեր բանակի դիմակայությունը ավելի բարձր մակարդակի լիներ։ Եվ սրանք հարցեր են, որոնց պատասխանը իհարկե մենք պետք է ստանանք, այս հարցերին պետք է առերեսվենք, և սա մեր առաջիկա ամենակարևոր անելիքն է։ Հայաստանի ու Արցախի սահմանների պաշտպանությունը վարչապետը համարում է բացարձակ առաջնահերթություն, և այդ պաշտպանությունն իրականացնողը միմիայն հայկական բանակն է։ Պարզապես պետք է վճռականություն ցուցաբերել, առերեսվելու թերությունների հետ գնահատել և հնարավորինս շուտ շտկել դրանք։ Մեր դաշնակցային հարաբերությունները մեր անվտանգության հիմնական գործընկերոջ Ռուսաստանի Դաշնության հետ պետք է շարունակենք զարգացնել, պետք է շարունակենք զարգացնել մեր հարաբերությունները հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության շրջանակներում և միջազգային մեխանիզմներով նույնպես ապահովենք մեր երկրի և մեր ժողովրդի անվտանգությունը։ Շնորհավորելով բանակի օրվա արթիվ և շնորհակալություն հայտնելով սպայակազմին անձնուրաց աշխատանքի համար, վարչապետ Փաշինյանը շեշտեց, որ զինվորական ծառայությունը մեր երկրում երբեք հեշտ չի եղել, բայց այն համարվել է ու կլինի ամենապատվաբեր թեպետ վտանգավոր մասնագիտություններից մեկը։ Բանակի տոնը նշվեց նաև ռազմաուսումնական հաստատություններում և բարձրագույն ուսումնական հաստատություններում։ Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանի հրամանատարաշտաբային ֆակուլտետի դիմաց համալսարանի զոհված շրջանավարտներին նվիրված խաչքար հուշակոթողին ծաղիկներ խոնարհելուց հետո նույն ֆակուլտետում բացվեց Հայաստանի ազգային հերոս գնդապետ Վահագն Ասատրյանի անվան լսարանը։ Միջոցառմանը ներկա էր նաև զինված ուժերի գլխավոր շտաբի պետի տեղակալ, հետախուզության գլխավոր վարչության պետ գեներալ-մայոր Առաքել Մարտիկյանը։ Ցավում ենք բոլորս, թե զինվորականները, թե ընկերները, մենք բախտ ենք ունեցել գնդապետ Ասատրյան Վահագի համար լինել և ենթակա, և որպես զինվորական, և նաև որպես ընկեր։ Դժվար է բնականաբար, բայց էլի այսօր ներկա գտնվելով լսարանի բացմանը, բոլորս վստահ ենք, որ ապագա սերունդները, որոնք որ այդ լսանում կրթվելու են, միանշանակ շարունակելու են գնդապետ Ասատյանի գործը։ Համալսարանի հրամանատարաշտաբային ֆակուլտետում բացվեց նաև համալսարանի պետի նախկին տեղակալ, Արցախի պաշտպանության բանակի հրամանատարի տեղակալ գնդապետ Հովանես Ավաքյանի անվան լսարանը։ Հարազատները, մարտական ու ծառայակից ընկերները հուզմունքով ու հպարտությամբ էին խոսում երկու փորձառու զինվորականների մասին, որոնք մեկ վայրկյան անգամ չերկ մտելով իրենց ենթակա ազդակազմի հետ մարտադաշտում էին, մեկը Հադրութում զոհվեց, մյուսը Շուշիի մատույցներում։ Տարիներ առաջ Երևանի պետական համալսարանի պատմության ֆակուլտետի այս լսարանում սովորել է հետախույզ փոխգնդապետ Վահագն Թումասյանը։ 39 տարեկանում անմահացած Վահագն Թումասյանը Արցախի թեժ մարտերում մի շարք մարտական խնդիրներ է կատարել։ Հոկտեմբերի 12-ին զոհվել է թշնամու հրթիռի հարվածից։ Հունվարի 28-ին հարազատ ֆակուլտետում բացվեց փոխգնդապետ Վահագն Թումասյանի անվան լսարանը։ Երևանի պետական համալսարանի պատմության ֆակուլտետի դեկան Էդիկ Մինասյանի խոսքով սա պատահական անվանակոչություն չէ։ Հերոսն այս լսարանի ներկա ու ապագա ուսանողներին վարակելու է ինչպես իր հայրենասիրական ոգով, այնպես էլ կրթության նկատմամբ անհագ սիրով։ Դեկանը վստահ է, որ այսուհետև Վահագն Թումասյանի անվան լսարանում կրթված ուսանողներն ունենալու են Վահագնի ու նրա ընկերների ոգին ու հայրենասիրությունը և անշուշտ շարունակելու են նրանց կիսատ թողած գործը։
Շիրակի մարզային ու քաղաքային իշխանության ներկայացուցիչները զինվորականները բանակի օրը սկսեցին այցելելով Շիրակ գերեզմանատան Պանթեոն, հարգանքի տուրք մատուցելու պատերազմի զոհերի հիշատակին։ Հայոց բանակի կազմավորման տարեդարձի արդիվ գերատեսչական մեդալների ու պատվոգրերի արժանացան ծառայության ընթացքում աչքի ընկած Շիրակի կայազորի մի խումբ զինվորականներ։ Բանակի օրվա կապակցությամբ մարտական գործողություններին մասնակցած եւ ծառայողական պարտականությունների կատարման գործում աչքի ընկած զինվորականները պարգեւատրվեցին նաեւ բանակային զորամիավորումներում, առանձին զորամասերում, ինչպես նաեւ բժիշկները կենտրոնական կլինիկական զինվորական հոսպիտալում։ 2020-ը բարդ էր, սակայն բոլոր դժվարություններն անցյալում են, կարևորը փորձությունները պատվով հաղթահարվեցին։ Այդուհանդերձ 2020-ի աշունը նաեւ հնարավորություն էր որպես զինվորական բժիշկ կայանալու պատերազմական իրավիճակում։ Եվ բանակի օրվան նվիրված միջոցառումների ավարտը Էջմիածնում էր Սուրբ Մայրամասվածածին եկեղեցում։ Գարեգին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսի հանդիսապետությամբ հայոց բանակի օրվա կապակցությամբ մատուցվեց Սուրբ Պատարագ։ Սրբազան արարողությանը ներկա էին մայրաթորի միաբաններ, զինված ուժերի բարձրագույն սպայական կազմի ներկայացուցիչներ, զինված ուժերի հոգևոր առաջնորդության գնդերեցներ։ Սուրբ Պատարագից առաջ Վրդանես եպիսկոպոս Աբրահամյանն անդրադարձավ օրվա խորհրդին, նշելով, որ այսօր յուրաքանչյուրս պետք է զգոն լինենք, ապա շնորհավորելով ներկաներին հայոց բանակի տոնի կապակցությամբ, մաղթեց, որ մշտապես արթուն լինեն, համարժեք գործերով ու քայլերով դիմագրավեն թշնամու ոտնձգությունները, կոտեպնդվելով ֆիզիկական ու հոգևոր սպառազինությամբ։ Սուրբ Պատարագի ավարտին Գևորգյան հոգևոր ճեմարանի հանդիսությունների դահլիճում տեղի ունեցան պաշտոնական ընդունելություն եւ պարգեւաբաշխություն։ Գնահատելով հայրենիքին մատուցած ծառայությունները եւ ընդառաջելով Վրդանես եպիսկոպոս Աբրահամյանի խնդրանքին, ամենայն հայոց կաթողիկոսը հայ եկեղեցու Սուրբ Ներսես շնորհալի պատվո բարձր շքանշանի արժանացրեց 44-օրյա պատերազմին մասնակցած 4 զին ծառայողների։ Պաշտպանության նախարար Վաղար Շաքարությունյանի հրամանով զինծառայողների հոգևոր եւ հայրենասիրական դաստիարակության գործում զգալի ավանդի, ինչպես նաեւ պատերազմի ընթացքում հայ զինվորների կողքին գտնվելու համար մի խումբ եկեղեցականներ, քահանաներ ու գնդերեսներ արժանացան գերատեսչական պարգևների։